Ավիրետո լագերի գործընկերներ, մեր շատ սիրելի հանդիսատես։ Մեկնարկում է Հայաստանի Քաղաքական Գործիչների Միության արտահաստ ամենօրյա 20-րդ Հոբելյանական Մրցանակաբաշխությունը, նվիրված Ստարթոնի միջազգային օրվա մարտի 27-ին։ Թույլ տվեք իսկական շնորհավորել ձեզ մեր պրոֆեսիոնալ ունիտապակությամբ։ Հասկացած չունեմ, որ մենք ուշ կգտնենք մեր մեջ հաղթահարելու ծանր ու դժվարին ժամանակները, որ կարողանանք լիարժեք վերադառնալ մեր անփոխարինելի գործին։ Ինչպես արդեն տեսնում ենք, այս տարի Մրցանակաբաշխությունը կանցնի առանձնակի շփվելությամբ։ Այո, այս ֆորմատան մթնոլորտում մենք պատրաստում ենք դիմավորել ձեզ ուղիղ մեկ տարի առաջ։ Այն ամեն ինչ հիմա տեսնում եք վերում, պատրաստ եք դեռևս 2020 մարտին համաճարակը, որը լիստը դեր խախտեց, և այսօր մենք ամփոփելու ենք վերջին երկու տարիաշրջանների աշխատանքները։ Չեմ կարող իմ խորին շնորհակալություն չայտնել Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին, արտավազ ամենամյա 20-րդ Հոբելյանական Մրցանակաբաշխությունը հովանավորելու և իսկական տոնի վերածելու համար։ Իմ շնորհակալությունն եմ հայտնում Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությանը, նրա գործադիր տնօրեն Հովհաննես Մովսիսյանին աննախադեպ աջակցության համար։ Ինչպես գիտեք, Մրցանակաբաշխությունը այսօր կերաշխի հանրային եթերից։ Շնորհակալ ենք Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությանը, Օպերային թատրոնի դահլիճը երկու օր անվճար տրամադրելու համար։ Եվ իհարկե, շնորհակալ ենք այն հրաշալի թիմին, որը Հանրային Հեռուստատեսության գլխավոր պրոդյուսեր Տիգրան Վիլյալյանի և բեմադրիչ Արթուր Մանուկյանի գլխավորությամբ իրականացրին այսօրվա երեկո։ Օրն իհարկե տոնական է, բայց մենք հիանալու չունենք հիշելու վերջին Մրցանակաբաշխությունից հետո մեզ հեռացած մեր կոլեգաներին. Հրաչյա Աշուրյան, Երվանդ Ռազանչյան, Կամա Ազումանյան, Սերգեյ Մաղարյան, Ռուդոլֆ Կլեմենտյան, Ռոբերտ Հովհաննեսյան, Վարսի Գրիգորյան, Հովհան Ասատուրյան, Երվանդ Մանավյան, Յուրի Դավթյան, Վանիկ Նիկոսյան, Սամվել Բաղարյան, Սավին Աբրահամյան, Սեյրան Մատրչյան, Ալեքսանդր Քոչարյան, Լևոն Քոչարյան, Յուրի Դավթյան, Ջակ Հիմիկարյան, Վայմի Գյուրմաջյան, Վիգեն Ստեփանյան, Արա Ասատյան։ Որպեսի մեր երեկոն չիմաստազրծվի, հիշենք վերջին պատերազմին առատացված մեր գործընկերներին, մեր հրաշք զավակներին։ Thank you.